այսօր ձեզ հետ զրուցել այն ամենի մասին, ինչ կատարվում է յուրաքանչյուրիս շուրջը։ Ցույց տվեք, ես այդ ամենը բարձրաձայնեմ մի պատճառով, որ մեր ավակ սերունդը, մեզ հաղթանակած պետություն թողած սերունդը հանկարծ չմտածի, որ մենք երիտասարդներով այս պայքարից անմասն ենք։ Հայ երիտասարդը շատ լավ գիտի, թե ինչ է կատարվում եւ ինչ է կատարվել։ Մենք պայքարում ենք, որպեսզի դավաճանները մեր երկրից հեռանան։ Մենք պայքարում ենք, որպեսզի մեր հայրենիքը փրկվի։ Պայքարում ենք մեր հայրենիքի անվտանգության համար ու սպասում ենք մեր արդար պայքարի հանգուցալուծմանը։ Պայքարում ենք այնպես, ինչպես հազարավոր երիտասարդներ են պայքարել ամիսներ շարունակ ռազմադաշտում թշնամու դեմ կանգնած։ Մենք շատ լավ գիտենք, որ մեր ապագան մեր երկրում է, Հայաստանում, ու այսօրվա մեր բազմաթվությունը դրա վառ ապացույցն է։ Իսկ նրանք, որ մտածում են, թե Հայաստանից դուրս էլ կյանք կա, թույլ տվեք նրանց ասեմ, որ ոչ մի տեղ լավ չի լինելու։ Լավ չի լինելու մի պարզ պատճառով ընդամենը։ Ամեն անգամ, երբ իրենք իրենց անունը կամ ազգանունը ստիպած են լինելու արտաբերել, ստիպած են լինելու նաև վերապրել են ցավը, հայրենիքի կորստի ցավը, դավաճանված հայրենիքի ցավը, ավերված հայրենիքի ցավը, ոչ ժամանակը եւ ոչ էլ տարածությունը այդ զգացումը չի մեղմելու հաստատ։ Ես չեմ ուզում հայրենասիրության քարոզներ կամ կոչեր անել։ Ես խորը համոզմունք ունեմ, որ հայրենասիրությունն էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելն էլ յուրաքանչյուրիս գիտակցական մակարդակում է։ Ու կապ չունի, թե մեզնից ով ինչ մասնագիտություն է ընտրել, կամ ուր է հասել, կամ ինչ երազանքներ ունի։ Այդ ամեն ինչը ուղղակի մի օրում կփլվի, կզրոյանա, եթե չլինի մեր հայրենիքը, չլինի այն Հայաստանը, որը իմ ու ձեր, մեր բոլորի երազանքների լուր վկան պիտի լիներ։ Ես ուզում եմ ասել, որ հայ երիտասարդը գիտի, նախորդող 3 տարիները եղել են Հայաստանի գահավիժման տարիներ։ Այսօրվան նախորդող ամիսները եղել են անասելի ցավի ու պարտության ամիսներ։ Այսօրվա մեր տագնապալի իրականությունը ունի և մեղավորներ, և պատճառներ։ Ու դրանց բացահայտել ամենևին չի նշանակում, որ մենք ուզում ենք ապրել անցյալում կամ հիմա ապրում ենք անցյալով։ Ընդհակառակը, դա բացահայտելու ճանապարհն է, ապագայի ճանապարհը։ Առանց դրա հնարավոր չէ նայել առաջ կամ քայլել առաջ։ Հարգելի հայրենակիցներ, մենք միասին բացահայտել ենք և մեղավորներին, և պատճառները։ Գիտենք, որ դրդապատճառը հայրենիքի դավաճանությունն է եղել։ Մենք գիտենք, որ մեղավորները հայրենիքը և մեզ, իրենց հայրենակիցներին դավաճանացներն են եղել։ Մենք մարմնավորել ենք այս եղկելի երևույթները, ու մենք արդարացի դա կոչել ենք։ Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան։ Հարգելի հայրենակիցներ, մենք արդարացի օր են նաև հասել ենք նրան, որ հայ հասարակության մեջ ձևավորել ենք արդարացի անհանդուրժողականություն, դավաճանության ու դավաճանների նկատմամբ։ Մենք ամիսներ տևող մեր պայքարով ամեն օր ապացուցել ու շարունակում ենք ապացուցել, որ մենք Նիկոլ դավաճանի հետ խոսելու ոչինչ չունենք։ Մենք իր հետ մեր հայրենիքի մասին չենք խոսելու, մեր պետության մասին չենք խոսելու, մենք մեր անվտանգության մասին չենք խոսելու, առավելևս չենք խոսելու Արցախի մասին։ Մենք մի բան ունենք միայն անելու, պիտի դավաճանից փրկենք մեր հայրենիքը։ Այո, հարգելի հայրենակիցներ, ես շատ ուրախ եմ, որ մեր բանակն էլ չխոսեց դավաճանների հետ։ Մեր բանակը երկար դիմացավ, անցավ փորձությունների միջով, բախարանքից մինչև դավաճանություն, բայց հիմա վեր հառնելու և նորից հաղթելու պատրաստակամություն է հայտնել մեր բանակը, ամենաերիտասարդ շարքային զինվորից մինչև գեներալ, ու ես դրա համար հպարտ եմ ու ուրախ եմ։ Գիտեք, շարունակվում է դեր բանակին հարվածներ հասցնելու փորձերը,
փորձում են հարվածել դավաճանները, այդ դավաճաններից վախեցողները։ Պարզվում է, այս երկրում ունենք ոչ միայն գլխավոր դավաճանին, այլ ունենք մեկ այլ պաշտոնի հավակնողին, գլխավոր վախկոտին, Արմեն Սարգսյանին, ով վախեցավ կանգնել մեր երկրի տարածքային ամբողջականության պաշտպանության համար։ Արմեն Սարգսյանը, ով վախեցավ կանգնել մեր երկրի պաշտպանության համար։ Արմեն Սարգսյանը, ով վախեցավ կանգնել իր երկրի բարակի կողքին։ Բայց վախը արդարացում չէ, ու հանցակցությունն այլևս փաստ է արձանագրված։ Հարգելի հայրենակիցներ, մենք էս ամենը պիտի տեղափոխենք իրավական հարթություն, էս բացահայտված ընկալումները, ամեն ինչ, ու ես վստահ եմ, որ այդ հարթության մեջ պարզ է լինելու, որ դավաճան Նիկոլն էս երկրում միայն մեկ կարգավիճակ կարող է ունենալ, դա պետական դավաճանության համար դատապարտալի կարգավիճակն է, այլընտրանք իր համար մեր երկրում չկա։ Անկեղծ ասած, այդ դավաճանների խմբակը մեզ այլընտրանք չի էլ թողել։ Իրենք մեզ ասում են, կամ իրենց նման պիտի դառնանք թուրքի ստրուկ, վաճառենք մեր հայրենիքը, դավաճանենք մեր հայրենիքը, կամ պիտի պայքարենք։ Պայքարենք ազատ, անկախ, միացյալ ու անվտանգ հայրենիք ու Հայաստան ունենալու համար։ Իրենք շատ լավ գիտեն, որ այս երկրում ապագա չունեն։ Հիմա դավադրաբար փորձում են նաև մեր ապագան կործանել։ Բայց մենք վերացնելու ենք Հայաստանի ապագայի ցանկացած խոչընդոտը։ Դրա համար մեր ապագան լինելու է առանց Նիկոլ Հայաստանը, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստանը։ Հարգելի հայրենակիցներ, առաջինը Հայաստան նախաձեռնությունը դեռ նոյեմբերի 9-ից հետո պայքարել է և պահանջել այս դավաճանի հրաժարականը։ Մենք մեզ նետված մարտահրավերը ընդունել ենք, մենք պատվով ու արժանապատվությամբ պայքարելու ենք այնքան ժամանակ, քանի այս դավաճանը չի հեռացել, քանի մենք չենք հասել մեր անկասելի նպատակին, իսկ մեր նպատակն է ազգի ու բանակի հաղթանակը, ազգ, բանակ, հաղթանակ, ազգ, բանակ, հաղթանակ, ազգ, բանակ, հաղթանակ։ Ես շնորհակալ եմ։